Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լուրերի թողարկումը։ Թե իշխանությունը, թե ընդդիմությունը պնդում են, մամուլի հրապարակումներից են տեղեկացել, որ նոեմբերին Մոսկվայում հայ-ադրբեջանական հնարավոր նոր համաձայնություններ կարող են կայացվել։ Մի փաստաթղթով Ստալիկ մեդիայի Հայաստանն ու Ադրբեջանը կճանաչեն միմյանց սահմաններն ու տարածքային ամբողջականությունը, մյուսով կլուծեն տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակման հարցը։ Ռուսաստանյան պետական ՌԻԱ Նովոստին էլ հաղորդել էր, թե իրենց տեղեկություններով եռակողմ փաստաթղթերի ստորագրում է լինելու։ Շաբաթ արտգործնախարարությունը արձագանքեց տարածված լուրերին, բայց այդպես էլ դրանցից պարզ չդարձավ, իրականությանը չհամապատասխանող էին որակել հենց փաստաթղթերի հնարավոր ստորագրման մասին տեղեկությունները, թե դրանց վերաբերյալ որոշ մեկնաբանությունները։ Մի քանի օր է թեման ամենաքննարկվողն է, բայց իշխանական պատգամավորները չեն շտապել կառավարությունից հարցերի պատասխանները ստանալ, խորհրդարանի ընդդիմադիրները հայտարարում են, իշխանության հայտարարություններին չեն սպասելու, ընտրելու են կանխելու ճանապարհը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում 2022 թվականի բյուջեի նախագծի քննարկմանը ծավալուն ելույթ ունեցավ, առանց անդրադառնալու տեղական և ռուսական լրատվամիջոցներում արդեն մի քանի օր է շրջանառվող լուրերին, թե Մոսկվայում նոեմբերի առաջին տասնօրյակում սպասվում է Փաշինյան-Ալիև-Պուտին հանդիպում, որի ընթացքում կողմերը նոր փաստաթղթեր են ստորագրելու։ Փաշինյանը եկավ և հեռացավ լրագրողների համար անհասանելի հատվածով, պատգամավորների հարցերին ևս չպատասխանեց։ Մեկնաբանությունից հրաժարվեց նաև նրա մամուլի խոսնակը Մանե Գևորգյանը, հղումարեց ավելի վաղ արտաքին գերատեսչության հայտարարությանը, թե Փաշինյան-Ալիև հանդիպում այս պահին նախատեսված չէ, բայց հանդիպումների տարբեր առաջարկներ քննարկվում են։ Ինչ վերաբերում է իշխանական պատգամավորներին, ապա նրանք կամ հրաժարվում են խոսել այս թեմայից, կամ ասում, որ տեղեկություն չունեն։ Քաղաքացիական պայմանագրից Հրաչյա Հակոբյանը հորդորում է սպասել պաշտոնական հաղորդագրությանը։ Սպասում եմ մեզ ներկայացվող, մեր կառավարության կողմից մեզ ներկայացվող փաստաթղթի բովանդակությանը։ Այս պահին ինչ են ներկայացնում այլ լրատվամիջոցներ, այլ երկրների լրատվամիջոցներ, չեմ ցանկանում մեկնաբանել։ Կգա մեր կառավարությունը կներկայացնի բովանդակությունը, այն ժամանակ կխոսենք այդ մասին։ Ընդդիմադիրներն են մամուլից տեղեկացել հնարավոր փաստաթղթի մասին, ի տարբերություն իշխանականների, նրանց այս հրապարակումները անհանգստացրել են։ Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանն ասում է, չեն սպասելու պաշտոնական հաղորդագրություններին ու գնալու են ոչ թե պոստֆակտում քննադատելու, այլ կանխելու ճանապարհով։ Անգամ նույնիսկ բանակցային, եթե ինչ-որ պրոցես է գնում, դա պետք է լինի հրապարակային կամ առնվազն հիմնական քաղաքական դերակատարների, հասարակության հիմնական անձանց, սպյուրքի հիմնական դերակատարների ներգրավում պետք է տեղի ունենա։ Չի կարող իշխանությունը այս իր թաքուն կեցվածքը շարունակի։ Ուրբաթոր Ալիք Մեդյան գրել էր, որ նոյեմբերի 9-ին Հայաստանը և Ադրբեջանը Մոսկվայում երկու նոր փաստաթուղթ են ստորագրելու։ Հայաստանյան լրատվամիջոցի դիվանագիտական աղբյուրների փոխանցմամբ երկու փաստաթղթերը, որոնք գրեթե ավարտական տեսք են ստացել, ստորագրելու են Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը, Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ և մասնակցությամբ։ Ընդգծում է, կողմերը կստորագրեն փաստաթղթերը, եթե վերջին պահին չլինեն ֆորս մաժորային իրավիճակներ։ Առաջին փաստաթուղթը վերաբերում է Հայաստան-Ադրբեջան պետական սահմանների սահմանազատմանը և սահմանագծմանը, որով Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց սահմաններն ու տարածքային ամբողջականությունը, հիմք ընդունելով 1920-ական թվականների Խորհրդային Միության պաշտպանական գերատեսչության գլխավոր շտաբի քարտեզները։ Հայտնում է լրատվամիջոցը, հավելելով, որ երկրորդ փաստաթուղթն էլ տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակմանն է առնչվում։ Նշվում է, որ այդ փաստաթղթի վերաբերյալ վերջնական պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի վերջին մոսկովյան հանդիպմանը։ Հայաստանը տարածքներ նվաճելու մտադրություն չունի։ Խորհրդարանական հանձնաժողովներում հաջորդ տարվա բյուջեի նախագծի քննարկումների ժամանակ այսօր հայտարարել է հետպատերազմական Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հստակեցնելով զինված ուժերը վերափոխվելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու համար։ Ինչ վերաբերում է բյուջեին, գնաճը բավականին բարձր է, բայց կառավարությունը հաջորդ տարի չի ծրագրում նվազագույն աշխատավարձի բարձրացում, թոշակներն էլ 2000 դրամով կավելանան։
2022-ին կառավարությունը 7% տնտեսական աճ է նախատեսում։ Ինչն այս տարվա տնտեսական ցուցանիշները հաշվի առնելով իրատեսական է։ Բյուջեի նախագծի խորհրդարանական քննարկման ընթացքում այսօր հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Չնայած այն բանին, որ ընթացիկ տարվա մեծ մասը նշանավորվեց քաղաքական եւ անվտանգային անկայուն միջավայրով, մեր տնտեսությունը այսօր գերազանցում է աճի համար 2021 թվականի արված բոլոր կանխատեսումները։ Մյուս կողմից կառավարությունը տարվա արդյունքներով ավելի հույս ունի։ Տարեկան վազագույնը 7% տնտեսական աճ է նախատեսվում հնգամիա ծրագրով, որով կառավարությունը պարտավորվում է վերացնել ծայրահեղ աղքատությունը, վազագույն աշխատավարձը դարձնել 85,000 դրամ, գործազրկությունն իջեցնել 10%-ի ցածր մակարդակի։ Այս խոստումներին ու շարունակվող գնաճին զուգահեռ, սակայն, հաջորդ տարվա համար վազագույն աշխատավարձի բարձրացում իշխանությունները չեն ծրագրում։ Նախատեսվում է բարձրացնել նվազագույն կենսաթոշակը 2100 դրամով։ 2022 թվականի պետական բյուջեն հիմնված է 3 առաջնահերթությունների վրա. անվտանգության համակարգի բարեփոխում եւ բարելավում, ենթակառուցվածքների զարգացում, կրթության եւ գիտության արդիականացում։ Ծանր ու անկումային 2020-ից հետո չբարձրացող 68,000 դրամ նվազագույն աշխատավարձի պայմաններում սեպտեմբերին սննդամթերքի գները նախորդ տարվա համեմատ աճել են շուրջ 16%-ով։ Այն որ գնաճը բավականին բարձր է, ընդունում է նաեւ վարչապետը։ Ըստ նախագծի հաջորդ տարվա բյուջեի եկամուտները կկազմեն շուրջ 1,950 միլիարդ, կառավարությունը նախատեսում է 2022-ին 347 միլիարդ դրամ հատկացնել կապիտալ ծախսերի համար, ավելի քան 278 միլիարդ ենթակառուցվածքների զարգացման համար։ Նախատեսված է վերականգնել եւ նորոգել 500 կիլոմետր ճանապարհ, նախագծել եւ կամ կառուցել տարբեր մեծության ջրամբարներ, որոնք պետք է ապես բարձրացնեն ոռոգման ջրի մատակարման ծավալը եւ որակը։ Կառավարությունը մասնավորապես մտադիր է արդեն հաջորդ տարի մեկնարկել Հյուսիսարավ Մայրուղու, Սիսիան Քաջարյան եւ Քաջարյան Ագարակ հատվածների շինարարության մրցույթները։ Հենց այս ճանապարհը հետագայում պիտի Հայաստանն Իրանի հետ կապի, որն ըստ իշխանությունների կլինի արագընթաց եւ անվտանգ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր անդրադարձավ նաեւ տարածաշրջանում տնտեսական եւ տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, նշելով, այն կարող է փոխել Հայաստանի տնտեսության կառուցվածքը։ Լրացուցիչ խթան դառնալ Հայաստանյան ենթակառուցվածքների զարգացման համար, ապահովել երկարաժամկետ ներառական տնտեսական աճ, Հայաստանի քաղաքացիների համար ստեղծելով հավասար պայմաններ տնտեսական գործունեության մեջ ներգրավելու համար, էականորեն բարձրացնել մեր տնտեսության գրավչությունը տեղական եւ օտարերկրյա ներդրումների համար։ Կառավարությունը նախատեսում է 11%-ով ավելացնել պաշտպանական բյուջեն, սահմանելով 345 միլիարդ դրամ, 27%-ով ավելացնել կրթությանը եւ գիտությանը տրամադրվող գումարը, ավելի քան 15%-ով սոցիալական ոլորտի ծախսերը։ Սակայն պետք է նշել, որ հեռու ենք այն մտքից, թե 2022 թվականի պետական բյուջեն կլուծի մեր առաջ ծառացած բոլոր խնդիրները, եվ ըստ այդմ բազմաթիվ այդ թվում սոցիալական խնդիրներ մնալու են դեռևս չլուծված։ Գյումրի ընտրությունների վերջնական արդյունքների ամփոփումից հետո էլ պարզ չէ ավականի անցած որ ուժերը կմիավորվեն եւ մասնավորապես ով կդառնա հաջորդ քաղաքապետը։ Այստեղ Բալասանյան Դաշինքը երկրորդ տեղում թողեց իշխող ուժին, բայց ավականիում չստացավ մեծամասնություն։ Ամենաշատ ձայներ ստացած ուժը առայժմ չի շտապում հայտարել, որ Դաշինք չեն կազմի քաղաքացիական պայմանագրի հետ, նրանց թեկնածուին էլ չեն առաջադրի։ Գյումրի նոր ավագանիում առավելագույն 14 մանդատ ստացած Բալասանյան Դաշինքին 3 մանդատ է պակասում մեծամասնություն կազմելու համար։ 4 մանդատ ստացած Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը օրերս առաջարկել էր Բալասանյան Դաշինքին իրենց հետ կոալիցիա կազմել։ 3 օր է անցել, սակայն մինչ այս պահը առաջարկն անպատասխան է։ Բալասանյան Դաշինքի լիազոր ներկայացուցիչ Արման Շաբոյանից հետաքրքրվեցինք, թե ինչով է պայմանավորված իրենց լռությունը։ Այս պահին ներթիմային քննարկումներ ենք տանելու այս արդյունքների ամփոփումից հետո մեր առաջիկա կայացած որոշման մասին անպայման մամուլի հաղորդակցություն։ Բալասանյան Դաշինքի համար Զարթոնքի առաջարկած 4 մանդատը վճռորոշ է, դա նրանց հնարավորություն կտա, որ Գյումրիի հաջորդ քաղաքապետը իրենց Դաշինքից լինի։ Զարթոնքի ցուցակի երկրորդ համար Կարեն Սոսյանը Բալասանյան Դաշինքի լռությունը նորմալ է համարում։ Ճիշտ ասած, շատ նորմալ եմ համարում։ Իրենք էլ պետք է երևի որոշեն իրենց քաղաքական թիմի մեջ,
ու այս պահին ոչ մի որոշում չկա իրենց, ոչ մեկի չի ստացել։ Գյումրիում նաև լուրեր են շրջանավում, որ Բալասանյան դաշինքը կոալիցիա կկազմի 11 մանդատ ստացած քաղաքացիական պայմանագրի հետ։ Մամուլն էլ այս օրերին գրում էր, թե իշխանությունների կողմից ճնշումներ կան դաշինքի նկատմամբ։ Ես եմ լսել նամակոցակումներ, բայց ես այն փաստը չունեմ։ Բացի ներքին քննարկումներից Բալասանյան դաշինքը կոալիցիա կազմելու շուրջ նաև կուսակցությունների հետ է բանակցում։ Դաշինք կազմելու հարցում որոշում այս պահին չունենք։ Ներս հիմա այն քննարկումներ անենք, անպայման։ Երկուական մանդատ ստացած հանրապետական եւ ապրելու երկիր կուսակցություններից ՀՀԿ-ն բացառում է միայն ԿՊ-ի հետ կոալիցիան, իսկ ապրելու երկիրը առհասարակ կոալիցիա չի կազմելու, ասաց կուսակցության ցուցակի երկրորդ համար Արթուր Խաչատրյանը։ Այս բայ դրությամբ մենք բացառում ենք որևէ քաղաքացի հետ կոալիցիա կազմելը։ Իսկ առաջարկը եղել է ձեր կուսակցության։ Կարելի ասել եղել է, բայց չենք քննարկում պարտված քաղաքացիական մանագիր կուսակցությունն այս պահին խուսափում է հստակեցնել քաղաքական ուժերի հետ կոալիցիա կկազմի թե ոչ։ Ազատությանը փոխանցեցին, որ առաջիկա օրերին կհայտնեն իրենց որոշումը։ Օրվա մի շարք նորությունների մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Աֆրիկայի խոշորագույն պետություններից մեկում Սուդանում անցած գիշեր ռազմական հեղաշրջում է տեղի ունեցել Associated Press գործակալության տվյալներով զինվորականները ձերբակալել են մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում կառավարության անդամներից մի քանիսին։ BBC-ի տեղեկություններով ձերբակալվածների թվում է նաև երկրի վարչապետ Աբդալա Համդոկը, որը հրաժարվել է աջակցել զինվորականների գործողություններին։ Դեռևս չճշտված մի շարք տեղեկությունների համաձայն նա տնային կալանքի տակ է։ Reuters-ի փոխանցմամբ Սուդանի զինված ուժերի ստորաբաժանումները վաղարավության գրոհել են նաև երկրի պետական հեռուստաընկերության շենքը, ձերբակալելով այդ պահին այնտեղ գտնվող բոլոր աշխատակիցներին։ Բանակը նաև վերահսկողություն է սահմանել մայրաքաղաք Խարթումի բոլոր կարևորագույն ռազմավարական օբյեկտների նկատմամբ։ Հեղաշրջման մասին տեղեկությունների հայտ գալուց հետո Խարթումում բողոքի ակցիաներ են սկիզբ առել, որոնց մասնակիցները պահանջում են վերականգնել երկրի օրինական իշխանությունների գործունեությունը։ 2019-ին Սուդանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո երկիրը կառավարում էր զինվորականներից և քաղաքացիական գործիչներից կազմված ժամանակավոր խորհուրդը վերջին շրջանում, սակայն տեղական աղբյուրների փոխանցմամբ խորհրդի քաղաքացիական և բանակային հատվածների միջև հարաբերությունները զգալիորեն սրվել էին։ Վրացական ընդդիմությունը շարունակում է բողոքի ակցիաներն ի պաշտպանություն անազատության մեջ գտնվող երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլի։ Նախորդին շուրջ 500 մարդ է մասնակցել Ռուստավի քաղաքի բանտի մոտ կազմակերպված հանրահավաքին։ Դրա ընթացքում նախկին նախագահի կողմնակիցները պահանջել են հոկտեմբերի 1-ի ցածադուլի մեջ գտնվող Սաակաշվիլին տեղափոխել քաղաքացիական հիվանդանոց։ Նախկին նախագահի բուժող բժիշկ Նիկոլոս Քիպշիձեի խոսքով Սաակաշվիլի վիճակը օրեցօր վատթարանում է, դրան ըստ Քիպշիձեի նպաստում է նաև այն հանգամանքը, որ Սաակաշվիլին տարապում է արյան ժառանգական հիվանդությամբ։ Նախկին նախագահը դժվարությամբ է շարժվում և խոսում, պնդում է բուժող բժիշկը, հավելելով, որ Սաակաշվիլիի վիճակը փոքրինչ կայունացել է շաբաթօրն իրականացված արյան փոխներարկման արդյունքում։ Վրաստանի իշխանությունները, սակայն, մերժում են երկրի երրորդ նախագահային քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու պահանջը։ Սաակաշվիլիի վիճակի վատթարացման դեպքում նա կտեղափոխվի բանտային հիվանդանոց, հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ուզբեկստանում շարունակվում է նախորդին կայացած նախագահական ընտրությունների ընթացքում տրված քվեների հաշվարկը։ Եվրոնյուս հեռուստաընկերության տեղեկություններով նախնական արդյունքների համաձայն երկրի գործող նախագահ Շավկատ Միրզոևը ստացել է ընտրողների շուրջ 90%-ի աջակցությունը։ Ուզբեկստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը, սակայն, հերքել է այս տեղեկությունը, նշելով, որ ընտրությունների արդյունքների վերաբերյալ առաջին պաշտոնական տվյալները կհրապարակվեն այսօր օրվա երկրորդ կեսին։ Կիրակի օրը կայացած քվեարկությանը մասնակցել է ընտրացուցակներում ընդգրկված 19 միլիոն քվեարկողների 80%-ից ավելին։ Շավկատ Միրզոևից բացի նախագահական ընտրություններին ևս 4 թեկնածուեր մասնակցում անկախ դիտորդների գնահատմամբ գործող նախագահի բոլոր մրցակիցները ներկայացնում էին ոչ թե իրական ընդդիմությունն, այլ իշխանությունների վերահսկողության ներքո գործող քաղաքական կուսակցությունները։
Ինչպես է արևմուտքն արձագանքում Ռեջեփ Էրդողանի վերջին Թուրքիայում արևմտյան 10 երկրների, նրանց թվում Միացյալ Նահանգների եւ Գերմանիայի դեսպաններին անցանկալի անց հայտարարելու կարգադրությանը։ Այս հրահանգին նախորդել էր դեսպանների կոչը Անկարային անհապաղ ազատ արձակել արդեն 4 տարի բանտում գտնվող Թուրք հասարակական գործիչ իրավապաշտպան Օսման Քավալային։ Արևմուտքից առաջին արձագանքներն են հնչում Թուրքիայում դիվանագիտական առաքելություն իրականացնող 10 դեսպանների հնարավոր արտաքսման վերաբերյալ։ Շաբաթ օրը Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը հայտարել էր, թե երկրի արտաքին գործերի նախարարությունը կարգադրել է անցանկալի անց հայտարել Թուրքիայում արևմտյան 10 երկրների, այդ թվում ՆԱՏՕ-ում դաշնակիցներ, Միացյալ Նահանգների եւ Գերմանիայի դեսպաններին արդեն 4 տարի բանտում գտնվող անվանի թուրք գործիչ Օսման Քավալային ազատ արձակելու պահանջով համատեղ հայտարարության համար։ Յաթյոլար, քախյոլար, Քավալա, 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 Քավալա։ Yahu Kavala dediğin Soros'un Türkiye şubesi. Քնում զարթնում են Քավալայի անունը տալիս, այդ Քավալա կոչվածը Սորոսի Թուրքիայի մասնաճյուղն է։ 10 դեսպան նրա համար գալիս են արգորսնախարություն։ Սա ինչ անքաղաքավարություն է։ Նրանք պետք է ճանաչեն Թուրքիան, հասկանան եւ իմանան։ Այն օրը, երբ չեն հասկանա Թուրքիան, կհեռանան։ Bu ne terbiyesizliktir ya? Քավալան մեղադրվում է 2016 թվականի ռազմական հեղաշրջման փորձին առնչություն ունենալու եւ Գեզի այգու հակաիշխանական ցույցերը կազմակերպելու համար։ Նա հերքում է մեղադրանքները, իսկ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը դեռ 2 տարի առաջ էր որոշել, որ նա պետք է անհապաղ ազատ արձակվի։ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակն ասել է, որ տեղյակ են Էրդողանի մտադրության մասին եւ պարզաբանում են ակնկալում Թուրքիայի արտգործնախարարությունից։ Ֆինլանդիայի վարչապետ Սաննա Մարինա Էրդողանի հայտարարությունը բավական կոշտ եւ ցավալի է որակել։ Նա նշել է, որ կարևորում են Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումների նկատմամբ հարգանքն ու դրանց կիրառումը, այդ պատճառով էլ կոչ են արել ազատ արձակել իրավապաշտպան Քավալային։ Մարինը հայտնել է, որ պաշտոնական Հելսինկին հարցի առնչությամբ կապի մեջ է թուրքական իշխանությունների հետ եւ վերջնական եզրակացություն կազմելուց առաջ Անկարայից լրացուցիչ տեղեկություններ են սպասում։ Ավելի վաղ նմանօրինակ հայտարարություններ արել նաեւ Դանիայի արտգործնախարարը, նաևս նշել է, որ թեմայի շուրջ խորհրդակցում են իրենց դաշնակիցների հետ։ Էրդողանի սկանդալային հայտարարությունը քննադատվել է նաև Թուրքիայի ներսում։ Թեմային արձագանքել են Էրդողանի երբեմնի թիմակիցներ՝ Թուրքիայի նախկին նախագահ Աբդուլա Գյուլը եւ նախկին արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն։ Գյուլը Էրդողանի հայտարարությունը անընդունելի է համարել, ընդգծելով, որ դեսպանները իրենց երկրի ղեկավարության հանձնարարությունն են կատարել եւ չպետք է պատժվեն դրա համար։ Մեր երկրի շահերի չի բխում, այս հարցը ավելի մեծ ճգնաժամի վերածելա, այն կարող է այլ խնդիրների պատճառ դառնալ, հարցը պետք է թողնել արտգործնախարարությանը եւ չտանել փակուղի, ասել է Թուրքիայի նախկին նախագահը։ Նախկին արտգործնախարար Դավութոգլուն էլ Թվիտերյան իրաճում գրել է, որ սա կարող է դառնալ Թուրքիայի պատմության ամենամեծ դիվանագիտական ճգնաժամը։ Նա պնդել է, որ Քավալան մյուս քաղաքացիների նման անկախ եւ անկողմնակալ դատավարության իրավունք ունի։ Արևմտյան 10 դիվանագետների ճակատագիրը դեռ հայտնի չէ։ Սպասվում է, որ դեսպաների արտաքսման հարցը կքննարկվի Էրդողանի գլխավորությամբ այսօր կայանալիք նախարարների կաբինետի ժողովի ժամանակ։ Վերջին 50 տարում Թուրքիայում միայն 3 դիվանագետ է անցանկալի անց հայտարարվել. 1986-ին Թուրքիայից արտաքսվել են Լիբիայի դեսպանը եւ Սիրիայի դեսպանի խորհրդականը, 1989-ին էլ Իրանի դեսպանը։ Սրանք էին ժամին օրությունները, հետևեք մեր եթերաժամերին, երեկոյան 6-ին կհանդիպենք։